Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, թույլ տվեք շեղվել թեմայից փոքրինչ, ես ցանկանում եմ տեղեկատվություն փոխանցել որոշակի երեկ գիշերվանից Ադրբեջանի կողմից սանձազերծված ագրեսիայի պատերազմի փաստացի վերաբերյալ մեր մի շարք միջազգային գործընկերների արձագանքների մասին։ Մենք գիշերվանից կապի մեջ ենք յուրաքանչյուրս մեր մասով, մեր միջազգային գործընկերների հետ, և կարծում եմ ակնհայտ է, որ նրանց արձագանքը, մասնավորապես իմ մասով, թույլ տվեք ասել, Եվրամիության մեր գործընկերների, Հայաստան Եվրամիություն խորհրդարանական գործընկերության կոմիտեի համանախագահող տիկին Մայնա Կալուրանդի, Եվրախորհրդանի արտաքին հարաբերության զարգացման նախագահ պան Մակալիստերի, Հայաստանի և Ադրբեջանի հարցով զեկուցողներ համապատասխանաբար պան Կովաչևի և տիկին Զովկոյի արձագանքները առավել քան հասցեական էին, առավել քան մանրամասն էին, համոզված եմ, որ մասնավոր խոսակցություններում դրանք եղել են էլ ավելի կոշտ, էլ ավելի սուր։ Ես նաև արդեն շնորհակալություն թեև հայտնել եմ, բայց ևս մեկ անգամ այս անվանումից եմ ուզում ասել ու նաև կոչ անել մեր մյուս գործընկերներին միջազգային հետևել այդ ոգուն, թույլ չտալ ագրեսորին հասնել իր նպատակներին, իսկ այն, որ միջազգային արձագանքը չափազանց էական է նման ագրեսիա զսպելու գործում, դրանում ես որևէ կասկած չունեմ, այսքանը աշխատենք, շարունակենք աշխատել նույն ոգով, պահել նույն միջազգային ճնշման մակարդակը, այսպես շարունակ, շնորհակալություն։